Երևան քաղաքի ոստիկան Երևան քաղաքի վարչության հասարակական կարգի պահպանման բաժնի պետ Կարեն Մոսի։ Բարձրաձայնություն ձեզ, բարձրաց ձեզ։ Շնորհակալ եմ բարի մարդկանցների համար։ Չէ, սա հրեդոր մի րոպե, մի րոպե։ Ձուլ կտակ ես։ Չէ, ես չէ, մենք հիմա խոսում ենք։ Չէ, մի րոպե, սա անսովոր։ Չեմ ես ձեզ մոտեցել։ Ձուլ տվեք խոսեմ։ Չէ, ես բարձրաձայն ասում եմ, որ ես որ բարձրաձայնություն եմ ասում, այդտեղ հրեդորաբանություն չկա, այդտեղ բարդություն կա։ Էլի հերթական անգամ ընդհատի, պսը բարդ եմ, շարունակ եմ։ Շնորհակալ եմ բարի մարդկանց։ Բարոն Կնտաբեթ, ես ես ողջունեցի, ողջունում եք ասել։ Ես զբաղված եմ, ողջունում եմ ձեզ։ Չէ, ոչ թե ողջունում, քաղաքացու նման ողջունի։ Ողջունում եմ, բոլորին ողջունում եմ, ձեզ եք քաղաքացին եմ, բոլորին ողջունում եմ։ Հեկնանք կհանեք ձեր խոսքից։ Բայց ի՞նչ է, ձեզ թե որ եկնանք։ Հեկնանք է բոլորի խոսքից։ Ես հարցը ասի, որ ձեր տոնայնությունը։ Ոչ, ես կար բոլորի մոտ դա։ Հիմա ագրեսիվություն եք տեսնում ձեր ողջացվածքի մեջ, բարոնով։ Ոչ, դուք ինքներդ եք։ Չէ, դուք ուզում եք ընդհանել, դուք։ Ես խնդրեմ ոստիկանի նկատմամբ ձայն չբարձրացնեք։ Լավ, ձեր խնդիրը հանրավայր կազմակերպելը մեր հասարակական կապահովելն է։ Ես ձեզ ասեմ հետևյալը։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ։ Ես էլ խնդրում եմ ձեր չափերի, ձեր որպես քաղաքացի ձեր կեսվածից դուրս եկեք, բարի եմ ոսկուք։ Բարոնով, տվեք ձեզ հետ։ Ըստ էության խոսում, ես ըստ էության չէ։ Ես ձեզ ասում եմ, Պարոն Գնդապետը հայտարարություն արեց։ Տվեք ես։ Այո։ Արեցիք Պարոն Գնդապետ։ Չէ, չի բարոնով, դուք ներ կամնացեք։ Այո։ Տեսեք, հեգնանք չկա փոխադարձ հարգանքի մտնոլորտում։ Մենք պարտավոր ենք միմյանց լսել։ Ժողովուրդ, դուք էլ խնդրում եմ, լսեք մեր զրույցը։ Պարոն Հովանեսյան, եթե նույնիսկ դուք մտածում եք կամ ձեզ թվում է, թե ոստիկանության պահանջը անօրեն է, վիճարկելի է, վիճելի է, խնդրում եմ, վիճարկեք դրանք համապատասխան ակցիաներում, ստացեք համապատասխան որոշումը, նոր գործողությունը իրականացեք։ Ես պիտի 5 րոպե խոսեմ ժողովրդին եւ պիտի դուրս գամ հրաբարագից։ Հիմա դուք ուզում եք ինձ թույլ տալ այդ 5 րոպեն խոսել, ինչպես ձեզ պատասխանել եմ, թե չէ։ Ես այդ 5 րոպեն պիտի խոսեմ, այդ կանը եւ պիտի գնամ դուրս։ Դուք հետո կարող եք վերադառնալ ձեր բուն գործներով։ Իսկ չէ՞ որ դուք այդ ձեր 5 րոպեն, 10 րոպեն եւ ինչի՞ չէ մի քանի ժամը, ինչ որ դուք պահանջել եք եւ ձեր բավարարել ինձ այդ պահանջը, կարող եք շարունակել կանցկացնել ձեզ հատկացված օրը։ Ենթադրելով, որ նա չի գալու այսօր հրաբարակ, իմ հրավերին մի պատասխան տվեք։ Ես ձեզ խնդրեմ, դուք բարոյական իրավունք եք, պարոն Հովանեսյան, ձայն բարձրացնեք։ Ուրեմն դու ունես։ Երբար եք բարի ստեղծել։ Խառնվեք։ Այդ տպավորություն եք ստեղծել, բայց ինքներդ ներքո շատ ագրեսիվ եք, դուք մի տրվեք եմ։ Մի օքի խոսեք, մի օքի խոսեք։ Ձեզ զգուշացնում եմ։ Հակառակ դեպքում ես ձեզ կարգի կգրավիրեմ, պարոն Հովանեսյան, չի կարելի։ Գնտաբեր։ Խնդրում եմ իմ վրա ձայն չբարձրացնեք, բարոյական իրավունք ունեք դուք։ Հանո։ Ես ձեզ խնդրում եմ։ Ես հայտարարություն եմ ասել։ Ես խնդրում եմ։ Իրոքե պարոն Հովանեսյան, ես ձեզ խնդրում եմ հայտարարություն արել, դուք պարտավոր եք լսել։ Ըստ գործող օրենքի համաձայն, համանդրության եւ հանրավարտերի ազատության մասին օրենքի համաձայն, եթե սա ինքնաբուխ է, համարում եք սա ինքնաբուխ է, պետք է դերազանցի 90%-ից ավել։ Ուրեմն ես խնդրում եմ բոլորին, Գնտաբեթի խնդրանքի համաձայն, ով մի ռոբեր, այո, ով ուզում է քայլել Հայաստանի Երևանի փողոցներում, քայլի 50-50 խմբերով։ Մենք հիմա ձեզ ցույց ենք տալու դիտարկումներ եւ համաձայն հավաքների ազատության օրենքի համաձայն 19-ը հոդվածի առաջի կետի հաշի առնելով, քանի որ քաղաքական նստավայրը հանդիսանում է կարևոր գործական օբյեկտ բոլորը եւ ըստ իմ մատնանշած օրենքի համաձայն պետք է գտնվեն ժողովրդի համապատասխան հերավորության վրա, տարածության վրա։ Այդ համապատասխան հերավորությունը ես որոշում եմ նախագահական նստավայրի դիմակի արջերի մայրը։ Ընդեն ժողովրդին ուղղորդեք, որ բոլորը մենք ապահովենք ձեր անվտանգությունը փողոցանցելը, վերերակյալների միջոցով փողոցենք ժողովրդը կգնան այն կերպով։ Հենց դի մասը, ճիշտ եմ հասկացել։ Մետրոյի, մետրոպոլիտենի մայրը, մետրոպոլիտենի մայրը, այո, մետրոպոլիտենի Ha. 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 Ha.
դուք եք անցնում, հանգիստ ոտնում եք իրան բոլորը սպասում։ Շատ լավ, Armenia e. Let's see.